Հայաստանի Հանրապետության 4-րդ նախագահ Արմեն Սարգսյանը Սպիտակի երկրաշարժի 34-րդ տարելիցի կապակցությամբ ուղեր ցեղել, որում մասնավորապես ասվում է. Այսօր 1988 թվականի Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակի օրն է, մենք մեր հարգանքի տուրքն ենք մատուցում եւ խոնարհվում ավերիչ երկրաշարժի զոհերի հիշատակի առաջ կիսում նրանց հարազատների ցավը։ Դժբախտությունը հաղթահարելն ուժեղանալու ուղիներից մեկն է, նաեւ դրա շնորհիվ կարողացանք հառնել 1988-ի երկրաշարժի ավերակներից, նորը ստեղծելը, նորը կառուցելը եւ դրա կողքին նաեւ հին վերականգնելը նրան նոր շունչ տալը զոհերի հիշատակը հարգելու լավագույն ճանապարհն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է դեկտեմբերի 6-ին Մոսկվայում կայացած Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մեր Գրիգորյանի, Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի եւ Ադրբեջանի Հանրապետության փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի հանդիպման արդյունքները։ Ցավոք չեմ կարող ասել, որ որևէ կոնկրետ արդյունք ունենք, բայց ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է եւ շահագրգռված է այդ ծրագրի իրականացմամբ։ Մեր առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է օր առաջ սկսել երկաթուղու վերականգնումը։ Մենք նախկինում բարձրաձայն ենք մեր պատկերացումներն, այդ պատկերացումների շուրջ ընդհանրության արձագանքման պայից պատրաստ ենք սկսել երկաթուղու վերականգնման աշխատանքներն, ասել է Փաշինյանը, եւս մեկ անգամ ընդգծելով, որ երկաթուղին եւ ճանապարհը պետք է գործեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում, ինչը պետք է արձանագրվի փաստաթղթի վրա։ Լաչինի Միջանցքի փակումը նոյեմբերի 9-ի հայտարարության կոպտագույն խախտում կլիներ, բայց ռուս խաղապահների հետ բանակցությունների արդյունքում հարցն արագորեն հարթվել է, այս մասին կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ անդրադառնալով օրեր առաջ բնապահպաններ ներկայացած մի խումբ ադրբեջանցիների կողմից Գորի Ստեփանակերտ մայրուղին փակելու հարցին, ասել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Իրավիճակը փխրուն է, հարցերը կարգավորված չեն եւ նոր պահանջները կարող են ուղղված լինել միայն իրավիճակի սրացմանը՝ միտումնավոր թե ոչ միտումնավոր, սա արդեն մեկնաբանությունների հարց է։ Նա նշել է, որ ԼՂ հայության վրա շարունակում են կրակել եւ այս պայմաններում պաշտպանության բանակի գոյությունն ավելքան անհրաժեշտ է։ Ռուսաստանը պատրաստ կլինի անհրաժեշտ աջակցությունը տրամադրել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի նոր հանդիպումն իր տարածքում անցկացնելու համար, լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանն անշուշտ պատրաստ կլինի տրամադրել ողջ անհրաժեշտ աջակցությունն իր տարածքում նման հանդիպում անցկացնելու համար, պատասխանել է Կրեմլի խոսնակը։ Դեմոկրատ սենատոր Ռաֆայել Օռնոկն առաջ է անցել հայտնի ֆուտբոլիստ հանրապետական Հերշել Ուոքերի Ջորջիայում սենատի ընտրությունների երկրորդ փուլում կարևոր հաղթանակ բերելով Ջո Բայդենին ուրախացանը։ Ընտրահերթիկների հաշվարկի ավարտից հետո Բապտիստ Քահանա Օռնոկը ստացել է ընտրողների ձայների 50.6%-ն այն դեպքում, երբ Ուոքերի ձայները 49.4% էին։ Օռնոկի հաղթանակը դեմոկրատներին մեծամասնություն է ապահովում սենատում 2 տարի հետո, երբ տեղերը պալատում հավասար կիսվել էին եւ ձայների հավասարության դեպքում վճռական ձայնը պատկանում էր փոխնախագահային։ Ֆերնանդո Սանտոսը պատասխանել է Կրիստիանո Ռոնալդուի Պորտուգալիայի հավաքականում ունեցած կարգավիճակի մասին. Նրա դերը դեռ պետք է որոշենք, մենք շատ մտերիմ ենք եւ միշտ ենք այդպեսին եղել։ Ես նրան 19 տարեկանից եմ ճանաչում, մեր հարաբերությունները միայն զարգանում են։ Ռոնալդուի հետ երբեք մարդկային հարաբերությունները չենք խառնում ֆուտբոլիստի եւ մարզչի հարաբերություններին, ասել է Սանտոսը եւ պատասխանել այն հարցին, արդյոք Ռոնալդուն կխաղա Մարոկոյի դեմ։ Ռոնալդուն հաստատ դուրս կգա խաղադաշտ, բոլոր ֆուտբոլիստները, որոնք գտնվում են Պաեստայինի նստանին, կարող են դուրս գալ խաղադաշտ։ Ռոնալդուն աշխարհի լավագույն ֆուտբոլիստներից մեկն է, թե պրոֆեսիոնալիզմի, թե ավակի պարտականությունը կատարելու առումով։ Հիմա մենք պետք է մտածենք միայն կոլեկտիվի մասին, ես միշտ կհամարեմ, որ Ռոնալդուն կարևոր խաղացող է թիմի համար, նշել է մարզիչը։